Հարևձե սիրելի հեռուստադիտողներ, այսօր Ասկերանի մարզադաշտում տեղի է ունենալու Արևմտյան Հայաստանի ազգային հավաքականի հերթական հանդիպումը։ Հիշեցնենք, որ մեր հավաքականը այսօր մրցում է Սեկեյան երկրամասի հետ, իսկ մենք հաջողություն ենք ցանկանում մեր տղաներին և մաղթում միայն հաղթանակ։ Շնորհավորում ենք բոլոր երկրպագուներին, ինչպես նաև մեր տղաներին, և մաղթում ենք միայն լավագույնը։ Ուրեմն, հարգելիներ, սիրելիներ, այսօրվան բզդիկ ախտանակը, որովհետև պայքարը ավելի մեծ է անշուշտ, կուզեի նվիրեմ մեր ժողովուրդին, Արևմտյան Հայաստանի ժողովուրդին, որ անոնք կսպասեին այդ ժամանակը, որ ցույց տանք մեր հնարավորությունները, ինչ կրնանք կնել և ինչպես կրնանք կնել։ Այդոր համար կուզեի շնորհավորեմ ձեզի, ձեր դիմադրության և նվիրեմ այդ խաղը, այսօրվան խաղը Արևմտյան Հայաստանի ժողովուրդին, մեր հայերուն, մեր ամբողջ
Արևմտյան Հայաստանի ներս եւ Արևմտյան Հայաստանի դուրս հայությունը, որ իմանա, միավորենք, միասին լինենք, ուժեղ լինենք եւ արանք երթանք առաջ։ Շնորհակալություն ցեզի։ Բայց ես մեզ հետ Սեկեյան երկրամասի դեմ խաղում գոլի հեղինակ դարձած Զավեն Բադոյանը։ Ինչ կարող եք ասել հակառակորդ թմերի մասին։ Բարև ձեզ, հակառակորդ թմերը այս մրցաշարում շատ լրջորեն են տրամադրված, որպեսզի հաղթանակ տանեն, չնայած խաղերը ամենօրեն եւ բոլորի մոտ օգնություն կա, օգնություն է զգացվում, բայց ամեն ինչ անում են, որ հաղթանակի հասնեն։ Շնորհակալություն, իսկ արդյոք սպասում եք նման արդյունքի երկու խաղերի ընթացքում։ Չէ, ճիշտն ասած, առաջի խաղում սպասում էինք ավելի շատ հաղթանակի եւ չստացվեց, չգիտեմ ինչ պատճառներով։ Երկրորդ խաղը շատ լավ ստացվեց, ինչպես մյուս հարցազրույցներում նշեցի, արագ գոլը մեզ օգնեց ավելի խոշոր հաշվով հաղթանակ տանելուն, չնայած որ կարող էինք ավելի շատ գոլեր խփել։ Հիմնականում այսօրվա խաղից է կախված հետագա մեր շանսերը, եթե կարողանանք հաղթենք այսօր, ուրեմն կշարժվենք առաջ։ Իսկ ինչպիսին են սպասելիքները Պադանյայի հետ խաղից։ Շատ լավ են, թիմը լավ տրամադրված, խաղի կարևորության մասին ասանել գիտեն եւ ամենալրջորեն պատրաստված են խաղին։ Շնորհակալություն, մաղթում ենք ձեզ հաջողություններ։ Մերսի։